Օրերս X մոլորակ մանկական սրճարանում Top Model Հայաստան Production-ն անցկացրեց ամանորյա տոնահանդես։ Կազմակերպիչների կողմից արվել էր ամեն ինչ, որ օրն անմոռանալի և հիշարժան լիներ բոլոր մասնակիցների և ներկա գտնվողների համար։ Տոնական էր և տրամադրությունը, և միջավայրը։ Ուրախ երգ, պար, նորաձևության ցուցադրություն, հեղինակային հագուստի ցուցադրում, ձմեռ պապ և ձյունանուշ։ Top Model Հայաստան Production-ը յուրահատուկ մոտեցում էր ցուցաբերել ամեն ինչում։ Սկզբում 5-ից 12 տարեկան փոքրիկ և պատանի մոդելները պրոֆեսիոնալ մոտեցումով ցուցադրեցին Next խանութ-սրահի աշուն-ձմեռ հավաքածուն։ Հետո ներկայացան շատ յուրահատուկ ձմեռ պապիկի և ձյունանուշիկի կերպարներով։ Հյուրերն ու հանդիսատեսն ինքնամոռաց ու հիացած ծափողջույններով հիանում էին, թե ինչպիսի մասնագիտական լրջությամբ էին մոդելները մոտենում իրենց աշխատանքին։ Իրենց գեղեցիկ երգերով հյուրերին ուրախացրեցին Սյուպրիզ մանկական երգի թատրոնի սաները՝ երգչուհի Դիանան, Աբովյան քաղաքի Էմ մշակութային տան պարային խումբը և պարուհի Աթինա Պանյանը։ Երաժշտական փոթորիկն ապահովում էր DJ Էմինը, իսկ խաղավարժ Սոնան ոչինչ չէր խնայում, որպեսզի մայրիկներն ու երեխաները հատուկ ոգևորությամբ ամեն ճիգ գործադրեին խաղային մրցույթներում հաղթելու և մրցանակ ստանալու համար։ Ընտրվեցին նաև տարվա լավագույն ձմեռ պապն ու ձյունանուշը, ովքեր ստացան հատուկ վկայականներ։ Լավագույն ձյունանուշ անվանակարգում հատուկ մրցանակը նվաճեց Մարիամ Սարգսյանը, իսկ ձմեռ պապը՝ Մովսես Էլոյանը։ Իսկ Մոնիկա Հարությունյանը և Սեդրակ Մեհերյանը դարձան հանդիսատեսի համակրանք անվանակարգի հաղթողները։ X մոլորակ էին եկել նաև շատ հեքիաթի հերոսներ, Բարբի տիկնիկներ, իսկ ամենավերջում ձմեռ պապն ու ձյունանուշը նվերներով։